2015 թվականի մեկնարկը հատկապես քաղաքական հարցեր լուսաբանող լրագրողների համար գրեթե սահմանափակվում էր Կայնաչնի անունով հայտնի Բարգավաճ Հայաստանի կենտրոնական գրասենյակի ու Մելիք Ադամյանի հանրապետականի կենտրոնակայանի քաղաքական մեսիջները մեկնաբանելով։ Տարին սկսվել էր լուրջ ճակատամարտի սպասումներով, իսկ օդում անորոշության շղաշով պատված շատ հարցեր էին պտտվում։ Եռում էին ոչ միայն քաղաքական հայտարարությունները, այլ նաև հանրություններ արեկոծվել իշխանափոխության հերթական սպասումով կամ ավելի ճիշտ խոստումով։ Հայտարարեցին տարվա սկզբին, թե շարժումը թևակոխել է լուրջ փուլ, ուստի բոլոր խնդիրները պետք է հաշվարկված լինեն, հաշվարկել չհասցրին։ Փետրվարի 12-ին Հանրապետական Կուսակցության խորհրդի նիստում Սերժ Սարգսյանի ելույթն ու դատապետումները խառնեց եռյակի մյուս ուժերի ժառանգության և ՀԱԿ-ի բոլոր հաշվարկները։ ՀԱԿ ղեկավար Լևոն Տեր-Պետրոսյանն ու Ղրաֆի Հովանեսյանը իրար հաջորդելով շտապեցին Ծառուկյանի գրասենյակ, բայց փրկել իրենց հրճակած համաժողովրդական շարժումը չստացվեց։ Երակի հետ համագործակցող մեկ այլ շարժում ևս պատրաստվում էր իշխանությանը հերացնել օր առաջ, բայցի տարբերություն հանրային գրեթե համատարած նման ցանկության նրանք ժամկետել հայտարարեցին, ոչ հավել, ոչ պակաս ապրիլի 24, ու սկսվեց ետհաշվարկ։ Ցեղասպանության 100-ամյակին միջոցառումների նախաշեմին 100-ամյակն առանց ռեժիմի կարգախոսով հիմնադիր խորհրդարանը սկսեց հերթական իշխանափոխության մասին Հայաստանում հայտարարություններ անել։ Հիմնադիր խորհրդարանի կարգախոսն անգամ ընդդիմադիր շատ ծայրահեղ ուժեր անընդունելի որակեցին։ Ինչևէ, շարժումը Հայաստանով չբավարարվեց և արդյունքում տեղի ունեցավ Բերձորյան տահաճ միջադեպը։ Անգամ Հայաստանից խորհրդարանական պատվիրակություն գնաց Արցախ պարզելու ձեզ կրտուքի մանրամասները։ Համագիրների լայն շրջանակ Ժիրար Սեֆիլյանը և նրա շրջապատը չունեին, բայց միաբերան հավաստիացնում էին, հաղթելու են։ Ապրիլի 25-ին, երբ զանգվածային աննախադեպ տարողունակ միջոցառումները մեր երկրում ավարտվեցին, շարունակեցինք ապրել այս շարժման ձևակերպած ռեժիմով։ Չնկատեցինք էլ, թե ինչպես առանց ռեժիմի կարգ